Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Ուրախալի լուր մեր բնակիչների համար։ Մայիսի 1-ից Հայաստան մուտք գործելիս թեստ հանձնելու պահանջը կչեղարկվի։ Մայիսի 1-ից Հայաստան մուտք գործողներից PCR թեստի բացասական արդյունք կամ պատվաստման սերտիֆիկատ չի պահանջվի։ Նման որոշում կայացվել է Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա նիստում։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետություն մուտք գործող քաղաքացիները, այդ թվում Վրաստանի, կարող են սահմանահատել առանց կորոնավիրուսի 72 կամ 24 ժամյա թեստ ներկայացնելու պատվաստումը հաստատող փաստաթուղթ ևս չի պահանջվի։